Իհարկե, ես չեմ խորհուրդ տալիս, որ խոսեք մեռելների հետ, անցավորների հետ։ Պետք չի դա, դա սխալ է։ Բայց դու կարաս Հիսուսի հետ խոսես, բայց դու կարաս Սուրբ Հոգու հետ խոսես։ Դու կարաս խնդրես, որ Սուրբ Հոգին քո սիրտը մխիթարի։ Հաճախ մարդը կարա իր անցավորին կարոտի ու սկսում է հետը խոսել։ Մի արա, սիրելիս, գիտեմ դժվար բան է, ուզում ես կարոտը դրանով լցնես, բայց մի խոսիր այդպես, ուղղակի Տիրոջը կանչի։ Ասա՝ Հիսուս, խնդրում եմ, արի, արի այդ պակասը դու լրացրա։ Ափսոսում եմ, որ այս բանը թողել եմ, ափսոսում եմ, որ այս բանը չեղավ, ու ես գիտեմ, Սուրբ Հոգին կգա ու այնպես կմխիթարի քո սիրտը, այնպես կբժշկի քո սիրտը։ Գիտես, ես հավատում եմ, որ Սուրբ Հոգին հետո կսկսի քեզ հիշեցնել ուրախ պահերը, քեզ կսկսի հիշեցնել երջանիկ պահերը, դու դրանցով կապրես, դու դրանցով կշարժվես։